Կադրում Արթուրն է, բավական է մեկ անգամ տղայի ականջն ընկնի ցանկացած ռեպորտաժի տեքստ նույնությամբ արտաբերում է. Իմ զորակցությունն եմ հայտնում սահմանին կռվող մեր անպարտ եղբայրներին։ Իմ Հայաստան եւ հայ ժողովուրդ, ես ձեզ հետ եմ, ես ձեզ սիրում եմ։ Աբրահամը պատրաստվում է Ժիլբերտո Ռամիրեսի հետ։ Մենամարտի ինդավիլիկի օվարկածակոտու պաշտպանության մենամարտը կգայանա ապրիլի 9-ին Լաս Վեգասում։ Գրիգոր Ավետիսյան, ժամը լրատվական։ Քառորդյա պատերազմին մեր լրատվական ծառայության ռեպորտաժները բացառիկ հիշողությամբ այս տղան հերթականությամբ վերապատմում է։ Իրականության մասին որոշ պատկերացում են տալիս ադրբեջանական սոցցանցային գրառումները, որոնք դիտարկել է ռազմինֆո կայքը։ Ռազմուկո նաև դիտարկել ադրբեջանական սոցցանցերի մի քանի գրառում։ Վիրավորներն են շատ, սակայն հեռուստաալիքները տնգել են անում։ Մեկ ալ գրառում Պոադիդում, որ բայական ունեն, ասում է 10 սպանված 14 վիրավոր զինծառայող ունեն։ Արթուր Գրիգորյան, առաջին ալիք։ Քրիկը նեղանում ասում, ամբողջ օրը լուրեր ենք լսում Արտուրիկ, բայց դա իր հոբին է, ասել դա հոբին, դրա պահանջը ինքը ունի, սիրում է, դրանով ապրում է, մեզ էլ ստիպում է, որ մենք դրանով ապրենք։ Ժամ քանի՞ս է։ 4:42։ Արթուրեն տան պատերին ոչ ժամացույց կա, ոչ օրացույց, երեխան րոպեի ճշգրտությամբ գիտի, որ պային, որ ժամն է ու ինչ օր է։ 18 թվականի սեպտեմբերի 21-ին ինչ օր է։ Ուրբաթ։ Հա, ինչ օր է։ Ուրբաթ։ Ուրբաթ անկախության օր, դասի չես։ Ծանրատանում, երբ տան ցանկացած ժամացույց չի համապատասխանում իր ներքին ժամացույցի հետ, ասում է՝ պապայի հեռախոսը 2 րոպե առաջ է, մամայինը 2 րոպե ասենք հետ է, իրանը ճիշտ է։ Եվ մի քանի անգամ հարցրեցինք, տեսանք, պարզվեց, որ ճիշտ է։ Արթուրը 7 տարեկանից է սկսել խոսել։ Մայրը պատմում է, տարիներ առաջ նյարդաբանն ասել էր, թե երեխան դպրոց կհաճախի միայն 1 տարի, բայց ժամանակը ցույց տվեց, որ Արթուրը կարողանում է շատ ավելին։ Նոր անգլերեն էին անցնում, վազում է ուսուցիչը հաճախ ասում էր, վազում է 9-րդ դասարանցիների գրքերը, բացում է եւ կարդում է։ Լսել էր ուսուցիչը, լսել եւ երեխաներին ասել, տեսեք ոնց է կարդում։ Ակալ Залас это брюки вместе о шапки на ходу он надев сковороду. Сковороду, молодец. Усущуин харцелец, инка айбубена русерин, айбубена отида асец, церец цер. Ու շատ լավ ասեց, պարզ ասեց, քանի թե ասենք մնացած երեխաները։ Վաղ տալինում, խոչից էի մշտոտը рассказать, он рассказывает, а когда нет, չես կարաստի պես։ Մատենադարանը երևում է հերվից, ոչ մի բան չի ծածկում, այն նրա շուրջը տարածություն ազատ է հետևից։ Մեկ հայացքը բավարար էր, որպեսի շարունակությունն արդեն առանց գրքին նայելու ասեր։ Ճաշակի անատախությունը, այդ խողությունը երևում է ամեն ինչում։ Իսկ դասերից հետո խաղալիքները ձեռքն առնելու փոխարեն նորից կմոտենա համակարգչին, որ լուրեր լսի։ Եվ այսպես ամեն օր։ У вас есть CNN? Excuse me? Прошу прощения. CNN, канал новостей. Думаю, да. Я раньше смотрел канал World News, но мне их репортажи показались какими-то левыми. Արթուրի հետ զրուցելիս հիշեցինք մանկատնից Իլային, որը սիրում էր լուրեր դիտել ու վերջում պարզվեց հրեշտակ է։ Ֆիլմը հենց այդպես էլ կոչվում է՝ Իմ փոքրիկ հրեշտակը։ Հասպիկ Առաքելյան, Հովհաննես Քյոսեյան, օրակարգ։